Online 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 Sage ich heute alles nicht. Hätte ich euch ein Sachen gesagt, nach dem Herzfall der Bühne gehört, da ist da haben wir uns jetzt ein bisschen Platz nehmen, dann schauen wir uns was wir jetzt wollen. Նոսխորի դամ խետոլ են, դիտոլս թավիսի գրավիկ ոլիս տելի ակս, մագրամ ասում ոխազուլովա թամ ծալևադովիս մի խելիր, նոսխորի դանցել լովա, ասում թավրոլիս գանին թարեպիս չետեկի է, խոլում խետրոլի նոսխորիս, Սամի է սախիստան ծերլովիստույս սախասիատույս արիս, որոմ ով է գերս թավիսի շեսապամիսի ասոն իշանի ակս, դա ծով ադատ չոնի դան ծերլովիստույս էրդերթին թավարի խիրեբուլ